Ռուսական ներատվամիջոցների առաջին հարցը վարչապետին Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների մասին է՝ մասնավորապես որքանով է կախված այդ հարաբերությունները ապագան առաջիկա արտահերթ քաղտորանական ընտրությունների արդյունքներից։ Բայց ռուսական ռազմավարական դաշնակցային հարաբերությունները բավականին հարուստ են եւ ընդհարցակ։ Դրանք իմնված են մեր բարեկամ ժողովուրդների պատմական մտերմության վրա եւ այդ հարաբերությունների բնույթը կախված չէ ապագա արտահերթ ընտրությունների արդյունքներից։ Հաջորդ հարցն արդեն Թուրքիայինը առնչվող տարածաշրջանում տնտեսական կապերի հաստատման գործընթացը այժմ որքանով է կախված քաղաքական գործոնից, մասնավորապես Թուրքիայի հետ հարաբերությունների կառավարումից։ Կցանկանայի հիշեցնել, որ հայ-թուրքական սահմանը միակողմանիորեն փակվել էր Թուրքիայի կողմից դեռ 1993 թվականին։ Հայաստանը միշտ հանդես է եկել Թուրքիայի հետ հարաբերությունները առանց նախապայմանների կառավարման օկտին, սակայն դա մերժվել է հենց Թուրքիայի կողմից։ Անկարայի նման ժնամական քաղաքականությունը նոր տարածում ստացավ Արցախի դեմ Ադրբեջանի 44 օրյա ագրեսիայի ընթացքում։ Մասնավորապես Թուրքիան-Ադրբեջանի դրամադրած ամիչական ռազմակահական եւ ռազմատեխնիկական աջակցություն ներայն Ղարաբաղի հակամարտության գոտի տեղափոխելով նաեւ օտար երկրյա զինված ահաբեկիչների։ Այս համատեքստում տարածաշրջանում կայուն քաղաքական հաստատելու եւ տնտեսական իմիջը վերականգնելու համար Թուրքիան հանرجերտ է փոխել այս ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ։ Իսկ արդյոք Հայաստանը նախատեսում է շարունակել ռուսական զենքի գնումները, մասնավորապես ու 30SM ցուրտանիչներ եւ զինամթերք այդ ինքնաթիռների համար։ Վարչապետը ընդգծելა, որ Հայաստանը կենտրոնացած է Ռուսաստանի Դաշնության հետ լայն ու երկարաժամկետ ռազմաเทคนิคական համագործակցության վրա, ինչը բխում է երկու պետությունների երկարաժամկետ ռազմավարական շահերից։ Հաշվի առնելով որ Հայաստանի Հանրապետության տարածքում միջպետական երկողմ համաձայնագրերի համաձայն, համաձայն ստեղծվել են հայ-ռուսական երկու խմբավորումներ միավորված ուժերի խումբ եւ միացյալ տարածաշրջանային հակաօթային պաշտպանության համակարգ, բացի դրանից երկու երկրներն էլ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հապկի անդամ պետություններ են, որի ծավալաչափով ստեղծվում են նաեւ հավաքական ուժերի զորքեր եւ համատեղ խմբավորումներ Պարզ է, որ Հայաստանը չափազանց շահագրգռված է Ռուսաստանից մատակարարումներով, որเปզի այդ զենքը ժամանակակից եւ համատեղելի լինի, նախ եւ առաջ Ռուսաստանի Դաշնության եւ Հապկում այլ դաշնակիցների զենքի եւ զինամթերքի հետ։ Նույն պատճառներով մենք շահագրգռված ենք նաեւ Հայաստանում նույն տեսակի զենքի եւ զինամթերքի առաքմանը, ինչ Ռուսաստանի Դաշնության զինվաճույրերի համար ինչ վերաբերում ու ու է SU30SM ինքնաթիռներին, ապա նույնպես դրականորեն կպատասխանեմ։ Դրանք ժամանակակից բազма ֆունկցիոնալ կործանիչներ են, եւ դրանց գնումը նախատեսված է, ինչպես մեր երկում պայմանագրային փաստաթղթերով, այնպես էլ ազգային զինված ուժերի զարգացման ծրագրով։ Վարչապետի պատասխանի դրամաբանությունից է բխում հաջորդ հարցը՝ դիտարկում է արդյոք Հայաստանը ցանկьев ռազմական տեխնիկայի ձեռքբերման համար ռուսական նոր վարկի դրամադրման հնարավորությունը, ինչ ցանկի կարիք ունի Երևանը այսօր եւ երբ է Հայաստանը նախատեսում փակել ռուսական սպառազինության ձեռքբերման համար ներկայիս վարկը։ Նման հարցերի վերաբերյալ որոշումները կայացվեն կահված բանակի բարեփոխումների արդյունքներից։ Այդ բարեփոխումները այժմ ընթացքի մեջ են։ Ես ինքը չեմ տեսնում այս փ <li> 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 Ազմա տեխնիկական համագործակցության հարցերը Նիկոլ Փաշինյանը նախաթեսում է քննարկել Վլադիմիր Պուտինի հետ առաջիկա հանդիպմանը։ Այս մասին արդեն վարչապետն ասել է։ Ռիանովսցին տված հartzazrutyun։ Փաշինյանը նաև նշել է, որ Հայաստանի զինված ուժերում ընդածող լայնացավալ բարեփոխումը նույնպես իրականացվում է ռուս գործընկերների հետ ծերտ համագործակցությամբ։ Մենք համոզված ենք, որ այս համագործակցությունը հաջողությամբ կշարունակվի, որով շատ հետաքրքրված է Հայաստանի կառավարությունը։ Պուտին-Փաշինյան հանդիպման օրակարգում ընդգրկված են թեմաներ, որոնք վերաբերում են հարուսական դաշնակցային հարաբերությունների բոլոր ոլորտներին։ Ռիանովցին հիշեցրել է նաև Նիկոլ Փաշինյանի վերջերս արված հայտարարությունը անվտանգության ոլորտում Ռուսաստանի որպես Tier 1 գործընկերոջ դ համագործակցության ամբողջական մտադրության մասին։ Մասնավորապես վարչապետ առաջարկել է մտածել Ռուսաստանի եւ Հայաստանի միացյալ ուժերի խումբը ուժացնելու, ինչպես նաեւ բանակի բարեփոխման մասին։